Ողջույն բոլորին, շարունակենք անգլերենի ուսուցումը, Շտեմարան 1, տեքստ 45. He brought an entirely new level of style and sophistication to jazz music. Նա բերեց ամբողջությամբ նոր ոճ և sophistication նշանակում է իմաստավորվածություն կամ բարդություն. Բարդության մակարդակ ջազ երաժշտությանը. Although a gifted piano player, Duke Ellington used the orchestra as his principal instrument. Չնայած շնորհալի դաշնակահար լինելուն, gifted նշանակում է շնորհալի, Duke Ellington-ը օգտագործում էր նվագախումբը, orchestra նշանակում է նվագախումբ, որպես իր սկզբունքային գործիք. He considered himself a composer and arranger rather than just a musician, like Jelly Roll Morton before him. Նա համարում էր ինքն իրեն կոմպոզիտոր և կազմակերպիչ ավելի շատ, քան պարզապես երաժիշտը, ինչպես Jelly Roll Morton-ը իրենից առաջ. It was in 1917 when Duke began playing music professionally in Washington. These stride piano players like James P. Johnson and Willie the Lion Smith influenced his piano technique. 1917 թվականն էր, երբ Duke-ը սկսեց պրոֆեսիոնալ կերպով նվագել երաժշտություն Վաշինգթոնում. This stride դաշնակահարները, ինչպիսիք են James P. Johnson-ը և Willie R. Smith-ը, ազդեցին նրա դաշնամուրի տեխնիկայի վրա. Duke led a band called the Washingtonians, which played at the Hollywood Club in Manhattan. The club was later renamed as the Kentucky Club. Duke-ը առաջնորդում էր կամ ղեկավարում էր բենդը կամ խումբը, որ կոչվում էր Վաշինգթոնյաններ, որը նվագում էր Հոլիվուդ ակումբում Մանհեթենում. Ակումբը ավելի ուշ վերանվանվեց Կենտուկի ակումբ. This band acquired a style all its own when trumpet player Bobber Miley joined it, bringing with him his unique plunger mute style of playing. Այս խումբը ձեռք բերեց իր սեփական ոճը, երբ trumpet player նշանակում է շեփորահար. Շեփորահար Bobber Miley-ը միացավ նրանց, իր հետ բերելով իր արտասովոր կամ յուրահատուկ plunger mute նշանակում է մխոցային համր, այսինքն նվագելու մխոցային համր ոճը. Called the jungle sound, this sound came to be largely responsible for Ellington's early success. Կոչվելով ջունգլի հնչյուն, այս հնչյունը կամ այս ձայնը մեծապես պատասխանատու դարձավ Էլինգթոնի վաղ ժամանակների հաջողության համար. A good example of this style of playing is the song East St. Louis Toodle-O-O. Այս ոճի նվագելու լավ օրինակ է հանդիսանում. Հենց այսպես էլ եկեք թարգմանենք, որովհետև երգի վերնագիրն է East St. Louis Toodle-O-O. Այս երգը. In 1924, the group recorded their first album, Choo Choo. Gotta Hurry Home and Rainy Nights, Rainy Days. 1924 թվականին խումբը ձայնագրեց իր առաջին ալբոմը Choo Choo. Gotta hurry home and rainy nights, rainy days. Այսինքն պետք է շտապել տուն և անձրևոտ գիշերները, անձրևոտ օրերը. However, the band didn't hit the big time until after Irving Mills became their manager and publisher in 1926. Այնուամենայնիվ, խումբը hit the big time նշանակում է մեծ հաջողության հասնել. Մեծ հաջողության չհասավ մինչև Irving Mills-ը չդարձավ նրանց մենեջերը և հրատարակիչը 1926-ին. In 1927, the band recorded versions of East St. Louis Toodle-O-O, then debuted two songs that would be associated with Duke for the rest of his career, Black and Tan Fantasy and Creole Love Call. 1927-ին բենդը կամ խումբը վերաձայնագրեց East St. Louis Toodle-ի տարբերակները. Then debuted. Debut նշանակում է առաջին անգամ հանրությանը ներկայացնել. Առաջին անգամ հանրությանը ներկայացրեց երկու երգեր, որոնք պետք է ասոցացվեին Duke-ի հետ նրա ողջ մնացյալ կարիերայի ընթացքում Black and Tan Fantasy-ն և Creole Love Call-ը.
Ellington's orchestra, unlike many of its contemporaries, was able to make the transition from hot jazz of the 1920s to 1930s swing music. Ellington-ի նվագախումբը ոչ նման շատ իր contemporary նշանակում է ժամանակակիցներին ունակ էր ստեղծել transition նշանակում է անցում կրքոտ ջազից 1920-ականների կրքոտ ջազից դեպի 1930-ականների swing նշանակում է տատանվող երաժշտությունը. One song it played, it don't mean a thing if it ain't got that swing, even came to define the era. Մի երգ, որը այն նվագեց, it don't mean a thing-ը անուն այդպես է երգի, անգամ սահմանեց դարաշրջանը, define նշանակում է սահմանել. What kept the Ellington Orchestra a major force in jazz was this very ability to adapt and grow with the times. Թե ինչը պահեց Էլինգթոնի նվագախմբին a major force in jazz, այսինքն որպես հիմնական ուժ ջազում, դա այս շատ լավ ունակությունն էր հարմարվել և մեծանալ ժամանակների հետ. The fame and influence of Ellington continued to grow throughout the 40s and 50s. Fame նշանակում է ճանաչում. Ellington-ի ճանաչումը և ազդեցությունը շարունակեցին մեծանալ 40-ականների և 50-ականների ողջ ընթացքում. His band continued to come up with jazz standards like Take the A Train, Perdido, the C Jam Blues, the Satin Doll. Նրա բենդը կամ նրա խումբը շարունակեց հանդես գալ ջազի ստանդարտներով, ինչպիսիք են Take the A Train, Perdido, the C Jam Blues, Satin Doll, սրանք բոլորը երգի անուններ են, ոմանք օրինակ ոչ անգլերեն, դրա համար կարծում թարգմանության կարիք չկա. Չնայած լավ կլինի որ իմանանք, Satin նշանակում է ատլասե, Satin Doll ատլասե տիկնիկ. Duke wrote several religious pieces in the 1960s. Duke-ը գրեց մի քանի religious pieces, այսինքն կրոնական հատվածներ 1960-ականներին. He also composed the Far East Suite, then also collaborated with a highly diverse group of jazz musicians, among them Charles Mingus and Max Roach, with whom he played a trio. Այսինքն նա նույնպես կամ ինչպես նաև նա compose նշանակում է շարադրեց the Far East Suite, այսինքն եթե բառացի թարգմանենք հեռավոր արևելքի հավաքածուն, ապա collaborate նշանակում է համագործակցեց շատ, diverse նշանակում է բազմազան կամ տարբեր, ջազի երաժիշտների տարբեր խմբերի հետ, նրանց թվում Charles Mingus-ի և Max Roach-ի հետ, որոնց հետ նա նվագեց տրիո. Հիմա անցնենք հարցերին. What is the main topic of this text? Տեքստի հիմնական միտքը. The life of Duke Ellington, Duke Ellington-ի կյանքը, the shift from jazz to swing music, shift նշանակում է հերթափող, ջազից դեպի տատանվող երաժշտություն հերթափողը, the music of Duke Ellington, Duke Ellington-ի երաժշտությունը, the development of jazz music, ջազ երաժշտության զարգացումը. Իհարկե ճիշտ պատասխանը The Music of Duke Ellington-ն է, սի տարբերակը, որովհետև A-ը բացառում ենք, քանի որ Duke Ellington-ի կյանքից հատվածներ կային, բայց օրինակ նշված չէ, թե նա որ թվականին է ծնվել, ինչ ընտանիքից է եղել, ավելի շատ շեշտադրված էր նրա երաժշտության վրա. Այսինքն ճիշտ պատասխանը C-ն է, նորից եմ կրկնում The Music of Duke Ellington. The expression this sound in line 13 refers to 13-րդ տողի this sound արտահայտությունը վերաբերում է Plunge mute style մխոցային համր ոճին jazz standards ջազի ստանդարտներին հետո jazz fusion style ջազի միաձուլման
Ոճին, rock and roll-ին։ Գտնենք 13-րդ տողը, թերևս նախորդ նախադասությունից սկսած կարդանք։ 12-րդ տողի վերջից, որպեսզի շատ չխառնվենք։ Bringing with him his unique plunger-mute style of playing, called the jungle sound, this sound came to be largely responsible. Այսինքն, նա բերեց իր հետ իր յուրահատուկ մխոցային համար ոճը, որը կոչվում էր jungle sound, և այդ sound, այսինքն այդ հնչյունը հետագայում պատասխանատու դարձավ։ This sound, այսինքն plunger-mute style-ի մասին է խոսքը։ Այսինքն ճիշտ պատասխանը A-ն է, plunger-mute style։ The expression hits the big time in line 17 can best be replaced by hits the big time արտահայտությունը 17-րդ տողում կարող է լավագույնս փոխարինվել form ձևավորել, known ճանաչվել, fail ձախողվել, succeed հաջողվել։ Գտնենք այդ հատվածը։ However, the band didn't hit the big time until after Irving Mills, այսինքն այնուամենայնիվ բենդը կամ խումբը մեծ հաջողության չհասավ, մինչև որ Irving Mills-ը hit the big time, այսինքն մեծ հաջողության հասնել, այլ կերպ ասած D-ն է ճիշտ պատասխանը succeed։ Չորրորդ հարցը. The word contemporaries in line 22 is closest in meaning to. Contemporaries բառը 22-րդ տողում ամենամոտը իմաստով որին է. Artists, արտիստներին, peers, հասակակիցներին, rivals, մրցակիցներին, followers, հետևորդներին։ Գտնենք այդ հատվածը։ 22-րդ տողից կարդանք Unlike many of its contemporaries, այսինքն ոչ նման շատ իր ժամանակակիցներին։ Ժամանակակիցներին կամ այլ կերպ ասած հասակակիցներին, այսինքն ճիշտ պատասխանը B-ն է, peers։ 5-րդ հարցը According to the text, Duke Ellington worked as all of the following except as a Ըստ տեքստի Duke Ellington աշխատեց որպես հետևյալներից բոլորը բացի band leader, բենդի առաջնորդ, singer, երգիչ, manager, մենեջեր, composer, կոմպոզիտոր։ Գտնենք, թե Duke Ellington-ը առհասարակ որպես ինչ է աշխատել։ Խնդրեմ, երրորդ տողի վերջից կարդանք He considered himself a composer and arranger rather than just a musician. Այսինքն composer տարբերակը բացառում ենք, որովհետև նա ինքն իրեն համարում էր կոմպոզիտոր։ Հետո 8-րդ տողի վերջից Duke led a band called the Washingtonians, այսինքն Duke-ը առաջնորդում էր բենդը, այլ կերպ ասած band leader էր, բենդի առաջնորդ։ Հետևաբար band leader տարբերակն ենք բացառում։ Հետո բացառում ենք A-ը, բացառում ենք D-ն, մնաց B-ն և C-ն, singer կամ manager։ Գտնենք այն հատվածը, որտեղ ասում է, որ Duke-ը նաև որպես երգիչ է աշխատել։ Տեսեք, տեքստի ընթացքում բառացի գրված չէ, որ Ellington-ը որպես երգիչ աշխատել է, սակայն կա մի հատված, որտեղ խոսվում է manager բառի մասին։ 17-րդ տողի վերջից կարդանք After Irving Mills became their manager։ Միայն այստեղ է նշվում manager բառը, և manager-ը վերաբերում էր Irving Mills-ին։ Հետևաբար կարող ենք ասել, որ Duke Ellington-ը չի աշխատել որպես manager,
Այսինքն ճիշտ պատասխանը C-ն է։ Իսկ singer բառը կարող ենք բացառել, որովհետև կարող ենք ուղղակի հետաքրքրվել Duke Ellington-ի կյանքով կամ լսել նրա երգերը եւ հասկանալ, որ բացի երաժիշտ լինելուց նա նաեւ երգիչ էր։ Which musical band does the text say Duke Ellington helped in forming? Տեքստը որ երաժշտական բենդի մասին է ասում, որ Duke Ellington-ը օգնել է դրա կազմավորմանը։ Ellington's Orchestra, Ellington-ի նվագախումբը, Hollywood Club, Hollywood ակումբը, Kentucky Club, Kentucky ակումբը, The Washingtonians, Վաշինգտոնյանները։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 8-րդ տողը վերջից։ Duke led a band called the Washingtonians, which played at the Hollywood Club. Այսինքն Duke-ը առաջնորդում էր Washingtonians բենդը։ Այլ կերպ ասած ճիշտ պատասխանը D-ն է, the Washingtonians։ The word diverse in line 31 means diverse բառը 31-րդ տողում նշանակում է varied տարբեր, many շատ, few քիչ, inverted հակառակ կամ շրջված։ Գտնենք 31-րդ տողը։ Խնդրեմ, then also collaborated with a highly diverse group of jazz musicians. Եվ հետո համագործակցեց շատ տարբեր խմբերի հետ, ջազային երաժիշտների խմբերի հետ։ Diverse նշանակում է տարբեր, այլ կերպ ասած ճիշտ պատասխանը A-ն է, varied, որը նույնպես նշանակում է տարբեր կամ տարբերված։ Ութերորդ հարցը When did Duke Ellington compose church music? Երբ է Duke Ellington-ը շարադրել եկեղեցական երաժշտություն։ In the 1960s 1960-ականներին, in the 1950s 1950-ականներին, in the 1940s 1940-ականներին, in the 1930s 1930-ականներին։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ, 30-րդ տողում Duke wrote several religious pieces in the 1960s. Duke-ը գրել է որոշակի կրոնական հատվածներ 1960-ականներին։ Այսինքն ճիշտ պատասխանը A-ն է, in the 1960s։ 9-րդ հարցը Which of the following statements would the author most probably agree with? Հետևյալ հայտարարություններից որի հետ ամենայն հավանականությամբ հեղինակը կհամաձայներ։ Duke Ellington's resistance to change caused the collapse of his musical career. Duke Ellington-ի դիմադրությունը դեպի փոփոխություններին պատճառեց նրա երաժշտական կարիերայի փլուզմանը։ Collapse նշանակում է փլուզում։ Duke Ellington did most of his jazz compositions in collaboration with others. Duke Ellington-ը իր ջազային կոմպոզիցիաների մեծ մասը արեց մյուսների հետ համագործակցելով։ Duke Ellington's classical compositions are his greatest contribution to music. Duke Ellington-ի դասական կոմպոզիցիաները նրա ամենամեծ ներդրումն են երաժշտության մեջ։ Duke Ellington's sophisticated musical style greatly influenced the jazz genre. Duke Ellington-ի բարդացված երաժշտական ժանրը հսկայական կերպով ազդեց ջազի ժանրի վրա։ Իհարկե ճիշտ պատասխանը D-ն է, hence Duke Ellington's sophisticated music style greatly influenced the jazz genre. Տեքստը հենց նրա մասն էր, որ Duke Ellington-ը կարողանում էր հարմարվել ժամանակների հետ եւ այդ իսկ պատճառով էլ մեծ ազդեցություն էր ջազի վրա։ Եվ վերջին հարցը, all of the following statements about Duke Ellington are true except. Հետևյալ հայտարարություններից բոլորը Duke Ellington-ի մասին ճիշտ են, բացի. He was a major influence in jazz music. Նա ուժեղ ազդեցություն էր կամ ուժեղ ազդեցություն ուներ ջազ երաժշտության վրա.
He had always performed with his own band. Նա միշտ ներկայացել է իր սեփական բենդի հետ. He trained several bands to perform his jazz music. Նա պարապել է մի քանի բենդերի հետ, որպեսզի ներկայացնի իր ջազ երաժշտությունը. He composed many songs that defined a certain period. Նա շարադրեց շատ երգեր, որոնք սահմանեցին կոնկրետ ժամանակաշրջան. A-ը միանգամից բացառում ենք, որովհետև դա ճիշտ է. Ճիշտ է, որ Duke Ellington-ը մեծ ազդեցություն է ունեցել ջազ երաժշտության վրա, թերևս մի քանի հարցում արդեն բառերը փոփոխված, բայց իմաստային նույնն էր, որ Ellington-ը ազդեցություն է ունեցել ջազի վրա. Հետո B տարբերակը he had always performed with his own band. Այո, նա միշտ ներկայացել է իր սեփական բենդով. C տարբերակը բացառում ենք he trained several bands to perform his jazz music, որովհետև տեքստում չկար նշված այն մասին, որ նա պարապում էր մի քանի բենդերի հետ, եւ դինել է իհարկե ճիշտ he composed many songs that defined a certain period, որովհետև ինչպես հիշում ենք գրված էր տեքստում, որ Duke Ellington-ի հիմնական հաջողության գրավականը այն էր, որ նա կարողանում էր ժամանակին համընթաց քայլել եւ ըստ ժամանակի պահանջների էլ գրում էր իր երգերը. Այսինքն նորից ենք նշում C տարբերակն ենք ընտրում he trained several bands to perform his jazz music. Մեզնից պահանջվում էր գտնել սխալը. Դե ինչ այսօրվա համար այսքանը, խնդրում եմ մեկնաբանություններում նշեք ձեր հարցերը եւ մի մոռացեք ու բաժանորդագրվեք ալիքին.